Ներքին չարբախը ցնցած դժբախտ պատահարից հետո կարմիր ժապավենը զգուշացնում է այս փոսին շատ մոտ չգնալ։ Կիրակի երեկոյան հողի փլուզման պատճառով փոսում աշխատող երկու տղամարդ է մահացել։ Իրանք երկու հոգով ներս աշխատելու ժամանակ հողը տակի հող այն փոսը որ կա։ Էդի որ իջել է, այդ կողքերի հողն էլ է կա ծածկել այն։ Իրանք ճանաչում էին, զարմացած են ոնց է բան եղել։ Ասենց չեն հասցրել փախնել։ Մահացածները Չարբախի բնակիչներ էին, 38 ու 52 տարեկան։ Փլուզման պահին երկուսով են եղել։ Ջրագից անցկացնելու համար տեխնիկան փորել էր փոսը, նրանք էլ ջրագծի խողովակներն էին սկսել անցկացնել։ Գործը ավարտելուն շատ քիչ բաներ մնացել։ Մտածել են վերջացնեն, հանգիստ սրտով տուն գնան։ Արդեն վերջացրել են, ասել են, «Էս մի փոքր տեղն է, էս քան տեղն է»։ Բրտնենք այդտեղ, որ մեկ էլ վաղը չգան։ 4 մետր խորության փոսի կողքով այսօր ոչ ոք անտարբեր չի անցնում։ Մահացածներին շատերը անձամբ են ճանաչում, ասում են լավ աշխատող մարդիկ էին։ Իրանք ստե, որդե կանչեն, ընդել դետում են։ Այդ ձևի բանվորներ են։ Սևագործ բանվոր են։ Արտակարգ իրավիճակների նախարությունը հազանգստացել է կիրակի 20:55-ին, բայց թե երբ է հողը փլուզվել կամ ինչքան են Գագիկն ու Գարիկը հողի տակ մնացել, հարազատներն էլ չգիտեն։ Կովա հազանգ է դուք։ Չէ, օր երևի ներկա է եղել, էլի, երևի։ Չգիտեմ, կամ մնացած հարցերը իրանք։ Ուղղակի օբյեկտներ երի տեսել են, զանգին են երևին էս կողմը։ Մենք ոչի բանը չգիտենք խորացված, էլի, մենք է ձերպես։ Պանդվորներին ողջ գտնելու հույսով փրկարարները չափազանց գույշ են աշխատել, անգամ սրածայր բահեր չեն օգտագործել, մոտ 2 ժամ ձեռքերով մաքրել են հողը ու հանել մարմինները։ Ասում են, հողի 1.5 մետր շերտի ծանրության տակ անհնար էր ողջ մնալ։ Բարձությունը նրանում էր կայանում, որ հողը արդեն ինքը սեղմվել էր ու այդ սեղմված պայմաններում հնարավոր չէր մարդուն քաշել, ամբողջությամբ պետք է ազատենք, նորովհետև արթնացնենք։ Փոսի խորության հաշվին երկու կողմից արգելակներ չկար, հող երկու կողմից փլվել էր։ Բացատրել որ ընդեղ աշխատում էր տեխնիկա, հնարավոր էր վիբրացիա, տրաշնորի հնարավոր էր փլվել, այդի չեմ կարա ես ասեմ տոշնին, բայց իրա խորության հաշվին հողը ինքը թույլ է էլ է, փափուկ է էլ է, սողանք է տվել։ Բայց փրկարարները գիտեն, նման դեպքերում աշխատողին պաշտպանելու համար պետք է ձեռնարկված լինեին անվտանգության միջոցներ, որոնք կկանխեին փլուզումը։ Ով է թերացել այս հարցում, ով է այս աշխատանքի պատվիրատուն, այս և մնացած բոլոր հարցերի պատասխանը կտա նախաքննությունը։ Աննա Հովանեսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։